Այսօր բուրըն իրադարձություններ են ծավալվել նախարարությունների շենքի մոտ։ Կրթության նախարար Արայիկ Հարությունյանի հետ հանդիպման նպատակով գերատեսչության շենքի մոտ հավաքված դաշնակցության Հայաստանի երիտասարդական միության անդամներին ոստիկանները փոխանցել են, որ նախարարի հետ հանդիպելու համար կա ընթացակարգ, սակայն ցուցարարներն ասել են, որ իրենք կառաջնորդվեն ամբողջ աշխարհում ընդունված մեթոդով։ Մի քանիսը փորձել են մտնել շենք, ինչից հետո սկսվել են բախումներ։ Այնուհետև երիտասարդ դաշնակցականները նստել են նախարարության դիմաց և հայտարարել, որ ընթերցանության պերֆորմանս են անցկացնելու, ապա ընթերցել սահմանադրության հոդվածները։ Ոստիկանները պահանջել են ազատել նախարարության մուտքը, ցուցարարները տարակուսել են, ինչու նրանք չէին միջամտում, երբ դատարանների մուտքերն էին փակվում։ Իրավապահների սահմանած 5 րոպե վերջնաժամկետից հետո ոստիկանները, որոնք մի քանի անգամ ավելի շատ էին ցուցարարներից, ուժով փորձել են հեռացնել նրանց։ Նախարարության մուտքի մոտից հեռացված ցուցարարները փակել են Վազգեն Սարգսյան փողոցը, որտեղից արդեն ոստիկաններն ուժով բերման են ենթարկել նրանց։ Վազգեն Սարգսյան փողոցից 19 հոգի բերման է ենթարկվել Երևանի կենտրոնի բաժին, եւս 5 հոգի Երևանի բաժին։ Նախապատրաստվում են նյութեր ոստիկանների պահանջը չկատարելու համար։ Նախորդ երեկոյան հայ հանրությունն ապրեց հերթական ցնցումը։ Ակտիվիստ Շահեն Հարությունյանը, որը ցեղակրոն կուսակցության նախագահ Շանթ Հարությունյանի որդին է, բղծել ու կարմիր ներկեր թափել ռուս գրող ու դիվանագետ Ալեքսանդր Գրիբոյեդովի արձանին, քրեորեն հետապնդելի արարքը մեկնաբանելով որպես փոխվրեժ Նժդեհի հուշատախտակի ներկման համար։ Շահեն Հարությունյանը ներկայացել է բաժին կատարվածի վերաբերյալ բացատրություն տալու, հայտնել են ոստիկանությունից, ինչից ենթադրվում է, որ իրավապահներն իրենք չեն փնտրել գտել ու բերման ենթարկել վանդալիզմի ակտ իրականացրած քաղաքացուն։ Հիշեցնենք, նա ազգային ժողովի իմ քայլը խմբ պատգամավոր Երջանիկ Հակոբյանի օգնականներ եւ մի քանի օր առաջ է ազատվել աշխատանքից։ Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի կարծիքով Շահեն Հարությունյանի արարքը ընդամենը աչքի ընկնելու անհաջող փորձ էր։ Համարում եմ, որ դա կարելի ասել, չգիտեմ, այդ մարդը չգիտի ուղղակի ով է Գրիբոյեդովը եւ ինչ դեր է ունեցել, ինչի համար է մահացել, ինչի համար են իրեն սպանել։ Հա, չգիտեմ, ված բան չեմ ուզում ասել, ված բար չեմ ուզում ասել գնահատական տալու։ Ալեն Սիմոնյանը սակայն ողջունում է իմ քայլից իր գործընկեր Հայկ Սարգսյանի քայլը, զինծառայության օրենքում փոփոխությունների նախագիծը նախ ներկայացնել հանրությանը եւ դրանից հետո միայն քննարկել խմբակցությունում։ Խորհրդարանի փոխնախագահը չի բացառում, որ իրավիճակ ստեղծվի, երբ հարուստների որդիները չծառայեն բանակում։ Եվ այն փաստը, որ որոշ մարդիկ դրա պատճառով լքում են Հայաստանը, նույնպես որպես խնդիր առկա է։ Եվ մենք կարծում եմ, այս քննարկումով նաև պետք է գտնենք այն ոսկե միջինը, որ կարողանանք լուծում տանք։ Սահմանադրական դատարանի ճգնաժամը լուծվելու է, վստահ է Ալեն Սիմոնյանը։ Ակնհայտ է, առկա խնդիրները թույլ չեն տալու, որ շարունակվի այն իրավիճակը, որը կամ ինչ օրս, ասել է նա։ Նման ձևով փորձում ենք հարցելուցը, որպեսզի չլինեն խոսակցություններ, որ իշխանությունը ճնշում է գործադրում եւ այլը, մի համակարգի վրա, որը տարիներ շարունակ սպասարկել է նախկին իշխանությունը։ Սահմանադրական դատարանի անդամներին վաղաժամկետ կենսաթոշակի գնալու հնարավորություն տվող նախագիծը ԲՀԿ առաջնորդ անհետեցություն է համարում։ Գագիկ Ծառուկյանը լրագրողներին ասել է, որ ԲՀԿ-ն դեմ է քվեարկելու այդ օրինագծին։ Ուրեմն կարծիքը Լրիվ Գևոր Պետրոսյանը արտահայտեց, հիմնական խնդիրը, եթե մարդուն փաստացի չեն կարողանում ինչ որ մեղադրել իր կատարած գործի անարդարության, չգիտեմ, ասենք թե լճացման համար, այլ առաջարկում են, որ մենք ձեզ գումար կվճարենք, որ դուք չաշխատելով այդ գումարից կօգտվեք, համաձայնվեք, եթե չէ, այս ամսի 6 տարվան հետո մենք դա չենք վճարելու։ Դա ով լսի, աբսուրդ է։ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի հրաժարականի որևէ անհրաժեշտություն ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը չի տեսնում։ Ինչ որ մեկը ենթադրում է, որ Հայկ Մարությանը կամ Ալեն Սիմոնյանը կարող են կամազի դիմաց ինչ որ մեկին ինչ որ բան անել, հարցրել է Սիմոնյանը։ Հայկ Մարությանի հրաժարականի որևէ անհրաժեշտություն չեմ տեսնում։
եւ որովիցե ձեւով չեմ նեղադրում պարոն Մարությանին, որովիցե հարցի շուրջ։ Պարոն Մարությանը կատարել է իր գործառույթը, մնացել է իր գործառույթների մեջ։ Գագիկ Ծառուկյանն էլ լրագրողներին պատմել է, թե ինչպես են իր արտասահմանցի գործընկերները փորձել բազմամիլիոնանոց ներդրումներ անել Երևանում, սակայն քաղաքապետ Հայկ Մարությանի հետ հանդիպումից հետո հիասթափվել եւ փոշմանել են իրենց մտադրությունից։ Հրավիրելով իմ գործընկերներին, թագաժառանգ Աբու Դաբի թագաժառանգին եւ Էմիրատների Ռոտանա հյուրանոցային ցանցի տիրոջը, որ ցանկություն է եղել Հայաստանում ներդրումներ անել այդ միլիարդատեր մարդիկ, որը ինչ որ ես ասում եմ, կարող եք անձամբ ճշտել քաղաքապետից եւ ճարտարապետից Միշյանից, որը եկել էին այդ հյուրանոցային ցանցի սեփականատերը ցանկանում էր երկու հյուրանոց կառուցել Երևանի կենտրոնում, որ ասենք թե զբոսաշրջիկությունը ավելի զարգանար, որտեղ իրենք ունեն Ռոտանա այդ հյուրանոցային ցանցը 300 հյուրանոց, Երևանի կենտրոնում ունեն 2-ը կառուցել։ Իսկ թագաժառանգը ուզում էր Երևանի կենտրոնում կառուցել հիվանդանոց իր հոր անունով, անվճար, որ ասենք կարիքավորներին օգտվեին այդ ասենք թե հիվանդանոցից։ Եվ նրանք հանդիպել են քաղաքապետի եւ ճարտարապետի հետ, որը այդ հանդիպումը տևել են ընդհանրապես կես ժամ, եւ մարդիկ հիասթափված դուրս են եկել եւ իրենց ներդրումների մասին մոռացել են, ժամանակավորը սառացրել են։ Ավելի ուշ հրապարակվել է տեսյանուտ, որտեղ Շեյխը մանրամասները ներկայացնում Մարությանի հետ աղմուկահարույց հանդիպումից։ Քաղաքապետի հետ հանդիպում եղել է, սակայն այդ հանդիպումը մեզ համար խիստ հիասթափեցնող էր։ Հանդիպմանը մենք երեքով ենք ներկա եղել։ Հավատացեք, որ մեր գործունեության ընթացքում մենք բազմաթիվ հանդիպումներ ենք ունեցել աշխարհի տարբեր երկրների նախագահների հետ, սակայն այն, ինչ տեղի ունեցավ քաղաքապետարանում, ուղղակի խայտառակություն էր։ Նախ մեզ շարք կանգնեցրին եւ ասացին, որ կանգնած պետք է տևական ժամանակ սպասեն քաղաքապետին, ով հանդիպմանը ներկայացավ բավականին ուշացած։ Այնուամենայնիվ հանդիպումը սկսեց եւ մենք ներկայացրինք մեր երեք նախագծերը։ Առաջինը մենք ցանկություն հայտնեցինք Երևանի կենտրոնում կառուցել բարձրակարգ հիվանդանոց, որը լինելու էր բարեգործական եւ բացարձակ անվճար։ Դա մեր երկրի նվերն էր լինելու հայերին։ Երկրորդը, մենք ցանկություն հայտնեցինք, որ աշխարհում ավելի քան 150 բարձրակարգ հյուրանոցներ ունեցող Ռոտանա հյուրանոցային ցանցը հյուրանոց կառուցի նաեւ Երևանում։ Իսկ մեր երրորդ առաջարկը վերաբերում էր Երևանում մետրոյի կայարանների վերանորոգմանն ու նոր կայարանների կառուցմանը, որը մի քանի միլիարդ դոլարի ներդրում էր պահանջելու։ Սակայն քաղաքապետի պատասխանը մեզ պարզապես ապշեցրեց։ Նա մեզ ասաց բառացիորեն հետևյալը. «Մենք չունենք հողեր եւ որպես քաղաքապետարան չենք կարող օգտակար լինել։ Գնացեք եւ տարածներ փնտրեք մասնավորի մոտ, եթե կլինի գնեք»։ Այսինքն, եթե մենք պետք է փնտրենք, գտնենք, ել ինչու ենք գնացել քաղաքապետի հետ հանդիպման։ Ծառուկյանը պատմել է նաեւ, թե ինչպես են սառեցված մնում բամբակի գործարան կառուցելու ծրագրերը, քանի որ սեփական հողի կատեգորիայի փոփոխության թույլտվություն չի ստանում։ «Ես ներդրումների համար քայլեր եմ անում, ոչ թե դատարկ-դատարկ խոսում եմ»։ Հիմա այդ ներդրումը ժամանակավորապես սառեցված է, ասել է Ծառուկյանը։ Գուցե կամաց չի նվիրել դրա համար թույլտվություն չի ստացել հարցին Ծառուկյանն արձագանքել է։ Ուրեմն ասեմ, իմանալով Ծառուկյանի քաշը հզորությունը, այդպիսի բան ոչ մեկ ոչ ռիսկ արի, ոչ էլ կարա ռիսկանի ինձ ասի այդպիսի բան։ Ոչ մեկը։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների գործով դատական նիստը ընդհատվել է նոր սկսված։ ՀԱՊԿ նախկին գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովի փաստաբան Միհրամ Պողոսյանի առողջական վիճակը կտրուկ վատացել է իր պաշտպանյալի սահմանը հատելու սահմանափակման չեղարկման միջնորդությունը ներկայացնելու ընթացքում։ Նախաձեռնությամբ 8 թվականի հունիսի 6-ին եթե առողջական խնդիրներ ունեք, դատարանը ձեզ թույլատրում է նստած շարունակ։ Անհրաժեշտ է միջում հայտարարել։ Հայտարարում եմ միջում։ Ընդմիջումից հետո վերսկսված նիստում Յուրի Խաչատուրովը դատախազներին մեղադրել է սուտ խոսելու համար, թեյփեր իր տեղաշարժի վերաբերյալ այս փուլում արգելք չկա։ Уважаемый суд, прокурора говорят неправду. Дело в том, что я живой свидетель того, как мне подполковник милиции Багратошери сказал, что вы находитесь в списке. Здесь теперь они оба говорят, что меня там в списке не было. Это неправда просто. Я 2.5 часа ждал, они говорят, сейчас мы решим, позвоним в Ереван, уточним. Я все-таки надеялся, что меня выпустят. Я хотел
проехать до своего отцовского кладбища и вернуться буквально 3-4 часа от этой границы. Мне они потом пришли и сказали, вы извините, говорит. Мне честно сказал милиционер, что это служба национальной безопасности. Я, говорит, вас очень уважаю, но выпустить вас не могу. Все. А говорить то, что меня не было в этом красном списке, это просто абсолютная ложь, это неправда. Այնուհետև երկրի երկրորդ նախագահի փաստաբանների եւ դատախազների միջև բանավեճը ծավալվել։ Ըստ Արամ Վարդևանյանի բոլոր անբաստանյալների իրավունքների խախտումը կրում է պարբերական բնույթ։ Ռոբերտ Քոչարյանի փաստաբանները դատարանին խնդրել են միջև արձակուրդ գնալը եւս մեկ նիստ հրավիրել։ Իրենց պաշտպանյալին անձնական երաշխավորությամբ ազատ արձակելու միջնորդության հնարավորության համար, սակայն դատավոր Անադանի Բեկյանը վկայակոչելով այլ դատաքննություն ունենալու հանգամանքը մերժել է։ Հաջորդ նիստը հունվարի 9-ին է։ Մենք դատավարությունը ձգձգելու նպատակ ունենք, ի պատասխան դիմախոսների մեղադրանքների լրագրողների հետ զրույցում ասել է Ռոբերտ Քոչարյանի որդին Լևոն Քոչարյանը։ Մենք ձգձգելու նպատակ ունենք, երկրորդը, այդ որ սենց միշտ լսում ենք, չէ, հեսանես բաներ են բարձվելու, նես բաներ ավսացվելու։ Ամբողջ ինքը կա շատ մարդկանց մոտ, շատ ցուցմունքներ դուք տեսաք, որ հրապարակվեցին, գրվեցին դրանց մասին։ Այսինքն միշտ այդ պատրանքն են ուզում ստեղծել, որ այ հեսա կտեսնեք եսի ինչ էր արնելու։ Ուզում հիասթափեցնել, ոչ մի բան էլ չի լինելու։ Հակառակը ինչ էլ որ լինելու է, հիասթափեցնելու է այ այդ ինչ ասեմ, այդ սպասում ունեցողներին, որ պետք է հեսա ինչ որս է կա։ Ոչ մի բան չկա, այդ ամբողջ նյութերը կա ու շատ մարդկանց մոտ կա, մի մասը հրապարակվել է։ Ինչ վերաբերում է ձգձգելու այդ կապված։ Եթե կհիշեք, քանի ամիս ձգվեց մենակ նրա պատճառով հունիսի 25-ից հետո, որ փաստորեն Դավիթ Գրիգորյանի հանդեպ գործ բանարվեց, հետո չէին ուզում գործ մակագրեին ուրիշտեղ, հետո մի խոսքով, քանի ամիս չկար, որը մեր պատճառով չէ, հետո Աննա Դանիբեկյանը նիստերը դնում է շաբաթը մի օր, ինչի համար, օրինակ չեն ուզում բողոքեն իրանց նոր Հայաստանի նոր դատավոր, չէ՞ սենց գոյ, թող բողոքեն, թող ամեն օր դրվի, մենք դեմ չենք, թող ամեն օր նիստ դրվի։ Հիմա վիրահատության պատճառով այդպես մի քանի օր չկարողացավ գալ, ինչու սկսեցին բան բժիշկ էին դարել, արդեն դիագնոզներ էին դնում։ Հիմա ի՞նչն է խնդիրը, թող բողոքեն, ո՞վ է հիմա ձգձգողը, հիմա պրոցես կա, փաստաբանները բացատրեցին, որ եթե այս փուլում չանեն, օրինակ դատախազների բացարկները, հետո չի կարողանա անել։ Լևոն Քոչարյանն անդրադարձել է նաև տեսակետին, թե Երևանի նախկին ոստիկանապետ Աշոտ Կարապետյանի մահը պատահական չէր, քանի որ նա մարտի 1-ի գործով վկա էր։ Չեմ զարմանում այդ մարդկանց վրա, այն մարդիկ են նման բաներ խոսում, ով ամեն ինչի մեջ փորձում են, իրանք թքածում են թե մարդկային զոհերի վրա, թե խոշոր հաշվ մարտի 1-ի ուժողների ու մնացածի վրա։ Իրանք նպատակ ունեն ինչ որ կարա կպնի մեր հետ կապված, հորս հետ կապված, կարան օգտագործեն, շահարկեն, դա են անում։ Ինչ հանշանակում, ինչ որ նույնը փորձում են անել, եթե քիչեք Հայկ Հարությունյանի ինքնասպանության հետ։ Դա ուղղակի ստորություն է, դա ստորություն է այդ մարդկանց կողմից, որը մեր համար զարմանալի չէ, մենք դրա ականատեսնենք երկար տարիներ։ Միջալոց նույն հենց այդ մարդկանցով է խոսում։ Իսկ դատարանի արչև Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցների ավանդական ցույցներ, որի մասնակիցները դարձյալ պահանջել են արդար դատաքննություն, զուգահեռ նաև ստորագրահավաք է շարունակվել նույն պահանջով։ Հանրապետության նախագահի հրամանագրով զինված ուժերի գլխավոր շտաբի պետի 3 նոր տեղակալներ են նշանակվել։ Տիրան Խաչատրյանը նշանակվել է բանակի գլխավոր շտաբի պետի տեղակալ, օպերատիվ գլխավոր վարչության պետ։ Անդրանիկ Մակարյանը զինված ուժերի պատրաստության գլխավոր վարչության պետ, գլխավոր շտաբի պետի տեղակալ։ Առաքել Մարտիկյանն էլ գլխավոր շտաբի հետախուզության գլխավոր վարչության պետ, գլխավոր շտաբի պետի տեղակալ։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ նվազել է, կազմելով 478 դրամ, եվրոյի փոխարժեքը կազմել է 529 դրամ, բրիտանական ֆունտը 620 դրամ է, իսկ ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 7 դրամ 46 լումա։ Հայաստանի տարածքում դեկտեմբերի 4-ին երեկոյան և դեկտեմբերի 5-ին ցերեկը մարզերից գալի մասում սպասվում են տեղումներ, լեռնային շրջաններում ձյան տեսքով, օդի ջերմաստիճանն աստիճանաբար 4-ից 5 աստիճանով կնվազի, Երևանում ևս վաղը երեկոյան տեղումներ են սպասվում։